Ողջույն։ Այսօր մենք շարունակում ենք պատասխանել F-Security-ին առավել հաճախ տրվող հարցերին։ Ովքեր կարող են օգտվել ձեր ծառայություններից։ Մեր ծառայություններից կարող են օգտվել թե ֆիզիկական անձինք եւ թե բիզնեսները։ Ինչ տարբերություն կա թիկնապահի եւ պահնորդի միջեւ։ Թիկնապահը պաշտպանում է անձը, ապահովում է նրա անվտանգությունը եւ ուղեկցում ամենուրեք։ Պահնորդը ապահովում է տարածքի անվտանգությունը, շենք կամ օբյեկտ։ Արդյոք ձեր ծառայությունները հասանելի են Հայաստանի բոլոր մարզերում։ Այո, մենք առաջարկում ենք անվտանգության ծառայություններ Հայաստանի բոլոր մարզերում։ Որտեղ կարելի է ծանոթանալ ձեր ծառայություններին։ Մեր ծառայություններին կարող եք ծանոթանալ fsecurity.am կայքում կամ զանգահարել 055 807 880։ Ինչ տարբերություն կա ինտեգրված եւ սովորական անվտանգության մեջ։ Ինտեգրված համակարգը միավորում է 3 կոմպոնենտ՝ ահազանգում, տեսահսկում, մուտքի վերահսկում եւ արձագանքում։ Որքան ժամանակ է պահանջում անվտանգության համակարգը ակտիվացնելու համար։ Համակարգի մոնտաժման եւ ծրագրավորման համար անհրաժեշտ է ընդամենը 1 օր։ Ո՞նց եք ընտրում ձեր պահնորդներին եւ թիկնապահներին։ Յուրաքանչյուր թեկնածու անցնում է ֆիզիկական, հոգեբանական եւ մասնագիտական ստուգում մինչեւ աշխատանքի անցնելը։ Արդյոք ձեր ծառայությունները գործում են շուրջօրյա։ Այո, մեր հսկողության կենտրոնը աշխատում է 24/7 ռեժիմով ձեր անվտանգությունը մաքսիմալ ապահովելու համար։ Դպրոցից երեխային դիմավորելու ծառայություն։ Այո, ճիշտ գիտեք։ Մենք տրամադրում ենք թիկնապահական ծառայություն երեխային դպրոցից բերելու համար։ Միայն մեզ անհրաժեշտ է տրամադրել երեխայի դասացուցակը։ Կարող եմ մեկ օրով կամ միջոցառման համար պահնորդ վարձել։ Այո, մենք տրամադրում ենք ճկուն փաթեթներ, այդ թվում մեկ օրով միջոցառման անվտանգություն ապահովելու համար։ Մեզ տրվող հարցերը շատ-շատ են, մենք սրանով չենք ավարտում։ Շարունակեք ուղղել ձեր հարցերը և մենք սիրով կպատասխանենք։